Araratian քննարկումներ ծրագիրն իրականացվում է 2014 թվականի փետրվարից։ Araratian հայրապետական թեմի ու Ծիրանի մշակութային հանգույց հասարակական կազմակերպության այս նախագիծը հանդիպումների, քննարկումների, սեմինար դասախոսությունների հնարավորություն է տալիս երիտասարդներին։ Հրավիրվող բանախոսները տարբեր ոլորտներից են՝ արվեստագետներ, գիտնականներ, հոգևորականներ ու ազգագրագետներ։ Թեմաները՝ հոգեբանությունից մինչև ազգային երաժշտություն, լուսանկարչությունից մինչև կիրառական արվեստ։ Այս անգամ հյուրը հոգեթերապևտ, բժշկական գիտությունների թեկնածու Նարեկաբույժ Արմեն Ներսիսյանն էր, մարտով շուրջ 20 տարի ուսումնասիրում է 10-րդ դարի հայ աստվածաբան փիլիսոփա Գրիգոր Նարեկացու խոսքի բուժման մեթոդները։ Արմեն Ներսիսյանը թողել է բժշկության ասպարեզն ու միայն նարեկաբուժությամբ է զբաղվում։ Կսել է այն պարզ պատճառով, որ խորհրդային շրջանում բանասերներն ու լեզվաբանները փորձում էին Նարեկը միայն իբրև գրական ստեղծագործություն ներկայացնել։ Արմեն Ներսիսյանն իր բոլոր հանդիպումների ժամանակ հաստատում է. Նարեկը հիմնված է քրիստոնեական դավանաբանության և աստվածաշնչյան իմաստության վրա։ Գիրք է, որն ուղված է համայն մարդկության հոգու բժշկությանն ու փրկությանը, ուղենիշ է բոլորի համար, անկախ տարիքից, սեռից, ազգությունից և անգամ դավանանքից։ Պատրաստելով հիվանդներին, տեսնելով մեղքերը, ես իրենց ուղղորդում եմ եկեղեցի քահանայի մոտ, որպեսզի թողություն ստանան։ Ես քահանա չեմ։ Նարեկով օգնում եմ տեսնել, որտեվ մարդ մինչև չի տեսնում, եւ հետաքրքիր էությունն է փոխվում, դեմքի արտահայտությունը, խաղաղություն, հանգստություն, որ բոլորը նկատում են։ Այսինքն մենք բոլորս կարիք ունենք գալու այն պատկերին, որից ստեղծվել ենք, որից հեռացել ենք։ Նարեկը մեզ բերում է դրան։ Դեպրեսիա, աուտիզմ, հիշողության, մտածողության խանգարում, զառանցանքներ, սրանք հոգեկան վիճակի շեղումներ են, որոնցից մարդը կարող է ձերբազատվել, եթե իրապես զղջա ու խոստովանության գնա։ Բոլոր հիվանդություններն ի վերջո փորձություններ են, բայց ինչու են դրանք մեզ տրվում։ Պետք է սա հասկանալ, չվախենալ, փոփոխության գնալ ու անգամ սիրել հիվանդությունը, որ թողնի քեզ։ Սա խորհուրդ տվեց ներկաներին Արմեն Ներսիսյանը։ Ես շատ ուրախ եմ, որ նարեկաբուժություն տերմինը կյանքի կոչվեց։ Այդպիսի տերմին չկար, կար բուժում նարեկի միջոցով։ Նա մտավ կյանքի մեջ եւ կարողացավ շարժել շատ մարդկանց միտքը, սիրտը եւ հոգին։ Եվ սա էր պատճառը, որ ուշադրությունը Նարեկի հանդեպ ավելի գնալով մեծանում է, որտեղ արդեն այդ ինֆորմացիան տարածված է, ինձ գրում են աշխարհի տարբեր ծայրերից։ Նարեկն աշխարհաբար առաջին անգամ թարգմանվել է 1902 թվականին, այն հասանելի է բոլորին, վաճառվում է գրատներում։ 2004 թվականին զայնասկավառակներ են թողարկվել, որպեսզի մարդիկ նաեւ լսեն այդ աղոթքները։ Արմեն Ներսիսյանը ներկաներին ընթերցեց նաև իր հիվանդների նամակներից ու պատմեց օրինակներ, թե ինչպես օր-օրի խաղաղվելով մարդիկ բուժվել են վերգտել ներելու և սիրելու կարողությունը։ Մերի Հովսեփյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։